ինչպես գիտենք, հավաքականի մաֆի չէ հրաժարական տվեց։ Այդ մեզ բավարար չէր։ Մենք գիտենք այդ մասին, որ ամենայն հավանականությամբ այս խաղից հետո ցանկացած արդյունքի դեպքում մարզիչը հրաժարական է տալու։ Մենք ինչպես 9 տարի առաջ հավաքվել ենք այստեղ, ունենք հարցեր, պարզաբանումներ ստանալու ԼՖՖ նախագահից, պարզաբանումներ ստանալու տարբեր ասպեկտների մասին հայկական ֆուտբոլի, թե մանկապատանեկան տարբեր տարիքայինների, թե ֆուտբոլի ակադեմիայի, թե ընդհանուր կոմունիկացիայի բացակայության, լրատվամիջոցները կփաստեն, որ վերջի անգամ ասուլիս, երևի թե ազատ ասուլիս, ԼՖՖ նախագահը մեր չի ունեցել։ Մենք աջակցել ենք Արմեն Մելիքբեկյանին, մենք ցանկացել ենք լավ լինի, դրական լինի, փոփոխություններ լինեն մեր ֆուտբոլում, բայց ցավոք այդ փոփոխությունները մենք չենք տեսել։ Մեզ շատ են մեղադրել, բոլոր ֆախտականները կփաստեն, որովհետև շատ անգամներ տղերքի ժողովրդի հետ հանդիպմանը մենք եկել ենք այն բանին, որ բոլորը ասում են Նեմեցի ժամանակ ձեն ցարեցիք, Արմեն Մելիքբեկյանի ժամանակ ձեն չեք անում։ Մեր դիրքորոշումը եղել է այն, որ ցանկացած ֆեդերացիայի պետք է ժամանակ տալ, ֆեդերացիան կարա սխալվի 1 անգամ, կարա սխալվի 2 անգամ, 3 անգամ, մենք մեր մասով միշտ ցանկացել ենք աջակցել ֆեդերացիան, որ ստացվի, բոլորը կփաստեն, տարատեսակ ակցիաներ, տարատեսակ հանդիպումներ, խորհուրդներ, բայց եկել ենք այն իրավիճակին, որ ԼՖՖ նախագահը նույնիսկ լայախ չի անում գա մեր հետ հանդիպման, հարցերի պարզաբանման, ու ես առաջի դեպքը չի, ԼՖՖ նախագահը կարելի ասել չի ցանկանում մեր հետ հանդիպել։ Այս պարագայում մենք կարծում ենք, որ ՀՖՖ նախագահը պետք է հեռանա։ Այո։ Կարծում ենք, մենք չենք հավատում այլևս, որ կարող է ֆուտբոլի տարբեր թվարկածս ասպեկտները գնան դեպի լավը։ Կարծում ենք, որ ՀՊՓ նախագահը սպառել է իրեն։ Այո, այո։ Այսքանը եւ մեր հետագա անելիքներին, գործողությունների մասով իմանաք առաջիկայում։